морзе били чайником, его по морзе били чайником, его по роже били чайником и научили танцевать. Քեշան չագուջը, հանա չագուջը, արա դարագի, արա անգեր ջան, արա։ Ով եկավ առավոտը ժամը 7-ին, 8-ին ստեղ խաշ կերավ, Հա։ մի օրվա մեջ կարա մի անգամ էլ ուտի նոր գնա, որտեվ հաճելի է Իսկ շատ։ դու գիտես, որ հեսա խաշից հետո խորոված էլ ենք պատրաստել։ Այդ խորովածը միշտ էլ կա, էդի զակոն է, բայց խաշը կարող է երկու անգամ ուտի, խորոված չուտի։ Գցեմ, Ահա։ խառնում ենք, հետո սխտորն ենք գցում, ըստ ճաշակի սխտորը, Ջան, պապի ջան։ ըստ ճաշակի։ Մի հատ համտես ես անում, տենում ես ոնց ա։ Ամեն ինչ նորմալ ա։ Հատուկ ֆանարիկ եմ բերել, որ պետք է միացնեմ պրոժեկտորը, մեջը ստուգեմ։ Հիմա չոր հացը ընդհանրապես Անժելիկայից հայկական նայելու խաշն ձևը։ է, հա։ Ահա։ Ըստ ցանկության, ինչքան կուզես, այդքան լավաշը շատ արա կամ քիչ արա։ Իսկ ոնց է սիրում, շատ թե քիչ։ Դե հիմա ճաշակին ընկեր չկա։ Խաշը սիրում է անընդհատ լցել, բայց պետք է բաներ ունենաս։ Պետք է ճիշտն ասես։ Ճիշտ է սա, Էրիկ ջան։ Ճիշտ է սա։ Հա։ Ես գիտեմ, որ բացի Աժիկ տատու սարքած խաշից, Դե հա, դե էն էլ էր ուժեղ սարքում, բայց էս էլ ընտիր է, գույնի տերև է։ Գույնի տերևում է։ Շատ լավն է, շատ, շատ, շատ։ Ահա։ Կարաս, ով որ ուզում է թող հացով ուտի, ով էլ ուզում է թող գթալով ուտի։ Դու ո՞րն ես, որով ես, գթալով։ Ընդհանրապես գթալով խաշ ուտելը սխալ է, հավասարած սպաս ուտելուն։ Հա։ Ճիշտ է։ Տես որ։ Հա։ Այ պետք է գթալով չուտես։ Էդ է։ Ահա, բարի ախորժակ, թթուն կա, խմիչքը կա, ամեն ինչն էլ կա, զակուսկները գեղեցիկ, գեղեցիկ սիրուն, պատրաստված դրած է։ Այդ ուտող ջիգյարով խաշը գնահատող, Անթապ, Խալբերդ, այն որ տուն ենք ուզում այդ տարածքում առնենք, որն է Լիլիթ քուրիկ։ Այստեղ Արինբերդ, այո, հետո Շինգավիթ, Չարբախ, Ներքին Չարբախ, այս կռուգին հրավիրում եմ նեղ, Այո։ ամբողջ Հայաստանի կռուգին եմ հրավիրում, բայց այս մի հատ նեղը թող գա, չնայած շատ են համեցել, բայց կան մարդիկ, որ դեռ չեն իմանում, որ Ինեսա Green Garden-ում տալիս են խաշ, բացի խաշից այո։ ամեն օր մեր ուտելիքները թարմ-թարմ մատուցում ենք, ստե մենակ այն պահը չի, որ դու պետք է ծնունդա, կնունքա, հարսանիքա նշես, Աջան։ ամեն օր կոլեկտիվիդ կարաս վերցնես, գաս պերերիվը Ինեսա Green Garden-ում անես։ Հեն Քավոր ջան։ Հա, Բա ես տենց անկյունում սենց համես պահում։ Կնոջ եմ սպասում։ Կնոջ եմ սպասում, այ, այ։ Ես էլ կնոջ եմ ուզում տենամ։ Մեռնեմ քեզ։ Ես սրանք Ջան, ես եմ ուզում քեզ տենամ, ոչ թե։ Հա, գիտեմ, էդի կես կա, Եկեք բայց հաց ուտենք։ ուտելու համար սրանք։ Բարի օր, ախպերս։ Բարի օր, ախպերս, արևս։ Ախպերս, հիմա չէ, չեմ հարցնելու դու հիմա ինչ ես ասում, մի քիչ արի հետ, որովհետև հիմա ինձ հետաքրքիր է, մենք գտնվում ենք Երևան City-ում, դու որ երկրներում ես ցանկանում հանգստանաս։ Երևան City-ում, Ինչու հենց Երևան City-ում։ որովհետև Երևան City-ն լավ երկիր է, արևս։ Բայց լավ երկիր է Երևան City-ն։ Շատ արևս։ Իսկ ուրիշ սուպերմարկետներում չես ուզում հանգստանաս։ Չէ, չէ։ Բայց կոնկրետ որտեղ ես հանգստանում։ Ոյ, ոյ, սիրտս, արև։ Արի, արի էս կողմ, արի էս կողմ, մի հատ խնդրենք աշխատողներին չվախեցնենք քո կերպար։ Իսկ ինչ երգեր եք լսում։ Ես Իսկ ինչ երգեր եք լսում։ Հարգելիս։ What? Ինչ երգեր եք լսում։ Հա, ինչ երգեր եմ սիրում։ Բանը Լիդուշիկ, Նանուլ, Հասկացա։ Մեր ախպերը ու թիթիս միթիս ճաշակ ունի, քեզ լավ որ։ Հաջողություն։ Ձողիկ ուտել։ Մերսի։ Ես քեզ համար եմ ապրում նազելիս, մանուշակները։ Հեսա կասեն ես դու տենց ես երգում, ցաղ։ Լյոտ ջան, մի հատ Ես չենք պատկերացրել, որ տենց երգես։ Ներողություն եմ ուզում խնդրեմ այն մարդկանցից, ում որ գիտակցաբար եւ ոչ գիտակցաբար կարող է նեղացրած լինեմ, թե իմ պահվածքով կամ իմ խոսակցությունով, սրտից դրվել է, ուզում եմ, սրտանց եմ ասում եւ անկեղծ եմ ասում։ Հիմա ես կարամ ապրեմ եւ մտածեմ ինչ-որ մեկին նեղացրած լինեմ ու տեն շարունակվի, բայց ես չիմանամ։ Եթե կան մարդիկ, հենց քեզ ա վերաբերվում, եղբայրս կամ քույրս, կամ իմ ընկեր կամ նախկին ընկեր, չգիտեմ, շատ հազարավոր մարդկանց հետ եմ ես շփվել մինչև այսօր։ Ես 36 տարեկան եմ եւ 36 տարվա ընթացքում կլինեն դեպքեր, որ ես սխալներ թույլ տված կլինեմ կամ գիտակցաբար կամ մոռացած լինեմ այդ վատ պահվածքի համար։ Մտքովս անցավ, ուզում եմ մի հատ ներողություն խնդրեմ ցանկացած մարդու, ում որ ես նեղացրել եմ իմ պահվածքով, ես ուզում եմ ներողություն խնդրեմ։ Եթե ես Մոտիկ անում ենք, անցկացնում ենք հարցում, արտասովոր մարդը, բարի օր ձեզ։ Բարի օր, արևս։ Ավելի շուտ բարի օր, Բարի օր, ախպերս։ ախպերս։ Հիմա չէ, չեմ հարցնելու քեզ հիմա ինչ ես լսում, որովհետև հիմա ինձ հետաքրքիր է դու նախընտրում ես սեր, թե փող։ Իհարկե սեր, արևս։ Խի հենց սև, խես կողից ասում, շիֆ։ Խես ասում, շիֆ։ Գործի ժամանակ չեմ ասել, չխանգարես։ Անցակ առաջ։ Ոյ։ Ախրալա։ Լավ, ախպերս։ Հիմա ագանձս։ Սլատկի ախպեր։ Բերեք կարեք։ Հիմա մի հատ ուրիշ հարց։ Սեր թե փող, լավ։ Սեր։ Խի հենց սեր։ Փող չէ։ Ասեք փողը լինի, սեր չի լինի։ Ոչ, առաջինը լինում է սերը, հետո փողը։ Չկա սերը, բայց։ Ով է ասում Որ ելնենք չկա։ ամուսնանանք։ Ամուսնանալը ինչ Ինք կապ անգամ ունի բաժանվել սիրո ենք հետ։ Կարաս չամուսնանաս, բայց սիրես օրինակ քո քրոջը, Այդ համաձայն եմ։ քո հայրենակցին, քո հայրենիքը։ Սերը խի է սաղին թվում, որ մենակ կներես հարաբերության հետ է կապված։ Ոչ։ Լավ, հələ հագիստ քեզ պայ։ Հələ մի հատ ուրիշ հարց տա։ Դու որ երկրներում կցանկանաս հանգստանաս։ Դուբայ։ Ինչի ես Դուբայ։ Օրինակ Եվրոպա չէ, Ամերիկա չէ, Եգիպտոս չէ, Ֆրանսիա չէ։ Որովհետև ես բոլոր տեղերը եղել եմ, մենակ Դուբայը չեմ եղել, Դուբայը շուտով կլինեմ։ Դուբայ լավ բաներ կան, ասեմ մենք Այո, գնանք։ Ինչ կրքոտ աղջիկներ, տանգոներ։ Եթե կրքոտ են ենք ենք։ Խոտը Չէ, արևս խոտը Հայաստանում է։ Խոտերը շատ։ Հեն ա լիքը խոտ Մեր կա։ ախպերը սա թիթիզ, վիթիզ արտասովոր Այո, ճաշակ արևս։ ունի։ Քեզ լավ օր, Thank you very much։ հաջողություն, հə քայլված գնայինք։ Գնացին, պոդիումի։ Հա։ Жесть, если ты собралась рожать в 30, ты чем думаешь? Ну, вы что, еще не поняли, что мне думать нечем? То есть, если бы было чем думать, ну, по вашей же логике, уже было бы много детей. Значит, здесь... А, понятно? То есть мозгов не так уж и много, да? Ну, потому что все умные же, они же до 30 рожают. Все те, кто рожают после 30, это просто, я не знаю, чем они думают, действительно. И спасибо, что такие люди, как вы, есть, потому как, ну, я, получается, ни о чем не думаю, а все, о чем нужно в этой жизни думать, это рожать. Не то, что как я каждую неделю аэропорт, аэропорт, а надо рожать. Я поняла, спасибо.